Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, տվյալ նախագիծն իրականացվում է Հրազդանի կիրճի սկզբնամասից հաշված մոտ 5.5 կիլոմետր հեռավորության վրա, Արաբկիր վարչական շրջանում, այն հատվածում, որտեղ միասին, պարոն վարչապետ, մենք ունեցանք այցելություն։ Ծրագիրը ներառում է կիրճի բարեկարգման ընդհանուր ծրագիր, նոր լանդշաֆտ և ճարտարապետական լուծումներ, հարմարավետ զբոսայգի, հանգստի գոտիներ, սպորտային միջոցառումների անցկացման հարթակներ, կինոդիտման վայր, ինչպես նաև սրճարան, որը կդառնա սոցիալական շփումների կենտրոնը կիրճում, և նմանատիպ ենթակառուցվածքի կարիք այնտեղ կար և բազմաթիվ այդ կիրճում սպորտով զբաղվողների նաև պահանջն ու խնդրանքն էր սա, պարոն վարչապետ։ Ընդհանուր առմամբ սա մեր ընդհանուր կիրճի վերակազմավորման, վերաձևավորման կոնցեպտի մեջ է մտնում, և հիշեցնեմ նաև, որ մենք իրականացրել ենք խորը վերլուծություն ամբողջ կիրճի վերաբերյալ, ֆլորան և ֆաունան ենք ուսումնասիրել, մշակութային ժառանգություն հանդիսացող հատվածները, հստակ սահմանագծել ենք կիրճը և սպասում ենք շրջակա միջավայրի նախարարության կողմից օրենսդրական փոփոխություններին, որից հետո Երևան քաղաքի ավագանին ամբողջ կիրճը կճանաչի համայնքային հատուկ պահպանվող տարածք, և այս կոնցեպտուալ այս կարևոր կետերից մեկը նաև ձեր առաջարկությամբ իրականացվում է հենց այս հատվածում, որի մասին խոսեցինք, սա է ընդհանուրը։